Ժպիտներ, ծափեր, ջերմ մթնոլորտ։ Ապրիլի 6-ը առանձնահատուկ օր էր Հուսոտուն բարեգործական կենտրոնի շահառուների համար։ Ներքին գործերի նախարարությունը մայրության եւ գեղեցկության տոնի կապակցությամբ գեղեցիկ միջոցառում էր կազմակերպել։ Նման նախաձեռնությունները մշտական են։ Մենք միշտ համագործակցում ենք։ Երբ ներկայանում արդեն կառույցը համազգեստով, դա բոլորիս արդեն ձգում հանուն նրա, որ մենք կատարենք մեր մարդկային համար մեկ պարտականությունը՝ ծառայելու մարդկանց։ Հուսոտան աշխատակիցների խոսքով սա պարզապես միջոցառում չէր, այն շահառուների նկատմամբ հոգատարության եւ ուշադրության յուրահատուկ դրսեւորում էր։ Նման միջոցառումները այսօր նրանց ոգեղենն է գոտեպնդում, հատկապես ընդգծելով գարունը, գալիքը, հույսը։ Այստեղ շատ ամենակարևորն է նա, որ նրանք ապրում են այդ պահով։ Շատ կարևորում ենք մարդկանց ժպիտները։ Այդ մեկ ժամը, որ նրանք կտրվում են իրենց առօրյայից եւ ժպտում են, ուրախանում են։ Միջոցառումը հաջողվեց դրական լիցքեր պարգևելով Հուսոտուն բարեգործական կենտրոնի շահառուներին։